Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ ստանալու իրավունք ունի Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով սահմանված կարգով, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում գտնվող ծնողներից մեկը կամ միակ ծնողը կամ որդեգրողը կամ խնամակալը, մինչև երեխայի 2 տարեկանը լրանալը։ Երեխայի խնամքի նպաստի իրավունքը ծնողի համար ծագում է նրա մինչև 3 տարեկան երեխայի արձակուրդում գտնվելու մասին համապատասխան գործատուի, իսկ համատեղությամբ աշխատելու դեպքում գործատուների իրավական ակտում նշված ամսից։ Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի ամսական նպաստի չափը 18,000 դրամ է։